Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ Ազգային անվտանգություն կուսակցության ղեկավարին հրավիրում եմ հիմնական ամբիոնի մոտ, պարոն Իսագուլյան, խնդրեմ, եւ եւս մեկ անգամ կոչ եմ անում ռեգլամենտը պահպանել։ Մենք ֆիզիկապես մինչեւ ժամը 6-ը չենք հասցնում։ Իսկ պատրաստվի Սամվել Ֆարմանյան։ Կարող եմ սկսել։ Հարգարժան նախագահող, հարգելի ունկնդիրներ, սիրելի ժողովուրդ։ Ես կարծում եմ, ինչ-որ բան մեր մոտ թերի է ստացվում, որտեղ մենք շատ ճշգրիտ գնահատականները չենք տալիս այն երևույթների, որ տեղի է ունենում։ Եւ ով է Հայաստանի Հանրապետությունում այսօր իշխանության ղեկին եւ ով է այդ մարդը։ Հակառակորդ, գիտեք, մարդը, բռնցքամարտիկը կարող է ռինգի վրա կամ գորգի վրա իր եղբորն ունենալ որպես հակառակորդ։ Դա չի նշանակում, որ դա շատ վտանգավոր վատ բան է։ Դավաճան էլի չենք կարող ասել, որտեւ այդ մարդը երբեք չի ունեցել այն տեսակետներն ու այն կարծիքները, որ ունեցել է հայ ժողովուրդը իր ապագայի նկատմամբ։ Նշանակում է, մենք հստակ պիտի ձևակերպենք, ով է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի թշնամին է։ Ընդ որում, բոլոր ժամանակների ամենամեծագույն թշնամին։ Ավելի մեծ թշնամի, քան նրանց, ում մենք մեղադրում ենք ցեղասպանության մեջ։ Որտեւ այս մարդը համակցված այդ ամեն ինչը անում է հայի անվան տակ, հայի ազգանունով եւ հայի կերպարով։ Ասենք հստակ պետք է լինի գնահատական, ով է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի թշնամին է։ Ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը ծախել է Արցախը եւ հիմա ծախում է Հայաստանը։ Ընկերներ, Մեղրին 100%-ով հանձնված է թշնամուն։ Այդ Տրամպի ուղի, Տրամպը ստորագրել է, այդ հեքիաթներին հավատալը չի կարելի։ Եթե Տրամպի ուղին անցնում է Մեղրիով, ուղղակի Մեղրին է, ապա ինչ գործ ունի, էլի պարոն Բագրատյանն ասաց, ինչ գործ ունի տեղ Ալիևի ստորագրությունը։ Եթե այդ Տրամպի ուղին սկսվեր Սադարակից եւ ավարտեր Դերբենդում, հա, ես կարող էի ասել, որ այո, տեղ պետք է լինի եւ Ալիևի ստորագրությունը, եւ Նիկոլի ստորագրությունը, եւ Տրամպի ստորագրությունը որպես երաշխավոր։ Բայց եթե խոսքը վերաբերում է միայն Մեղրիի տարածքով ճանապարհին, ապա ինչ գործ ունի Ալիևի ստորագրությունը։ Նշանակում է, Նիկոլը նույն 22 թվականի հոկտեմբերի 6-ի, հա, նման, այն անգամ Մակրոնի ներկայությամբ Արցախը հանձնեց թուրքերին, հիմա էլ Տրամպի ներկայությամբ Մեղրին է հանձնել թուրքերին։ Այսինքն, սպասում եք մինչև դրա մասին բացահայտ հայտարարել։ Դրա համար ես ուղղակի ողջունում եմ այն, ինչ տեղի ունեցավ այսօր, պարոն Մամիջանյան, ուղղակի խնդրանքս, ես չգիտեմ, այդ ստորագրություններով ցուցակը փոխանցվեց ձեզ, թե չէ։ Այո։ Փոխանցվեց եւ ավելի լավ կլինի, որ հենց այսօր ձևաթղթի տակ այդ ստորագրությունները ոնց որ կարգը պահանջվում է դրվի, որպեսզի մնացած բոլոր խոսակցությունները ուրեմն իչիկ դառնան։ Ուղղակի ողջունում եմ, ես հիմնական ելույթս նախապատրաստել էի, որ եթե հանկարծ դա տեղի չունենա, ապա ունենալ սուր ելույթ, պարոն Մամիջանյանն ասաց, որ սուր ելույթի դեպքում կարող է անպատասխան մարդիկ մտնեն դահլիճ, դրանից չէ, որ վախենում ենք, ուղղակի քանի որ դա տեղի ունեցավ, այսօրվա օրվա խորհուրդը, ես կարծում եմ, հիմնականում դա էր, մեզանից յուրաքանչյուրը աշխատելու պարտավորություն ունի։ Երկիրը օր առաջ քողարկված պանթուրքիստներից, ՔՊ-ից եւ հայ ժողովրդի մեծագույն թշնամի Նիկոլ Փաշինյանից ազատագրելու համար։ Իսկ այդ ճանապարհին, ընկերներ, բոլորս, նորից եմ կրկնում, պարտք ունենք տալու եւ պայքար մղելու։ Դա է այսօրվա իմ ցանկությունը, ուղղակի ցանկանում եմ, որ սա սրա մասին բաց ասենք, ով է Նիկոլը, ով է ՔՊ-ն, քողարկված պանթուրքիստները, ինչ ծրագիրներ են իրականացնում եւ հայ ժողովրդի պարտքն է դրա դեմը առնել օր առաջ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Խնդրում եմ նաև այդ առումով հետևել պարոն Իսագուլյանի օրինակին եւ ժամանակից շուտ ավարտել, որ հասցնենք ֆիզիկապես։ Խնդրեմ, Հայաստանի